Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Ջրուհերթական Թողարկումն է բարձրացի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի նախընտրական կառուցարշավն ավարտվեց։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը հարցազրույցի հետ վեր նույն Ֆոգետյան լրատվական հաղթանակը։ Արևմտյան Հայաստանի զավակները Վրեժ Փարսեղյան։ Հրանտիկը սպանած Օգյուն Սամսատն ադատե արձակվել լավ վարքին համար։ Փակուն հրաժարվել Ավելյան Հայաստանի եւ Փակվի ագնախարարներու Վաշինգտոնյան հանդիպում են։ Արցախը դեպի վերականգնում Փակվի ենթարկվել պատասխանատվության միջազգային ազգերու կազմակերպության գրասենյակը անցկացվել է տեղեկատվական միջոցառում։ Մայրամին թաճվածքները մարդասիրական լուսանկարային հետագա կյանքը։ Նոյեմբերի 15-ին ավարտվեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 2023 թվական տեկտեմբերը կանալիք 3-րդ կոմամանդրություններում կարոզարշավը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանն ամփոփեց էլեկտրոնային քվեարկության արդյունքները։ Ըստ էլեկտրոնային քվեարկության արդյունքներու 112 տեղեկատվության անցողի քշեմը հաղթահարել են Ժան Ղազարոսյանը, Արմենակ Աբրահամյանը, Լիդիա Մարգոսյանը, Նելի Հարությունյանը, Քայանե Թադևոսյանը, Սիմոն Դարունյանը, Անդրանիկ Փերթակյանը, Արման Խաչիկյանը, Արման Գրիգորյանը, Հովանես Դավթյանը, Նարինե Սահակյանը, Աշոտ Հարությունյանը, Վիոլետա Աղայանը, Արմենուհի Սահակյանը, Խաչիկ Հայկյանը, Մարտին Խանյանը, Աննա Գրիգորյանը։ Ընդհանուր էլեկտրոնային քվեարկության արդյունքներով անցողի քշեմը հաղթահարել 16 տեխնացու։ Թղթային քվեարկությունը կշարունակվի մինչև նոյեմբերին վերջը։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը հարցազրույցի հետ վեր նույն Ֆոգետյան լրատվական հարթակին թղթակից Գոհար Թորոսյանը։ Հարցազրույցի ընթացքը նախագահը խոսել է արցախցիների իրավունքների ու բնիկության եւ Արևմտյան Հայաստանի մարդահրավերներուն մասին։ Արմենակ Աբրահամյանը իր ծավալած գործունեության մասին խոսելիս նշել է, որ որպես Արևմտյան Հայաստանի նախագահ իր հիմնական խնդիրը կհամարի բոլոր առումներով պաշտպանել Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ գործերի բոլոր քաղաքական, ինչպես նաեւ իրավական մեխանիզմերով, որպես բնիկ հայ ազգի մեր իրավունքներու պաշտպանության համար։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը իր ամփոփիչ խոսքը ասել է, որ բնիկ ժողովուրդները, որպես իրենց ինքնորոշման իրավունքին մաս, կգնան նաեւ ձևավորել իրենց արտահայտության միջազգային դատարանը ատանոթ որոշելիքն է, սակայն այսօր մենք հնարավորություն ունենք դիմելու մարդու իրավունքներու եվրոպական դատարան ցեղարված եվրոպային խորհրդին անդամ երկրներու կողմեն, ինչը լավ սկիզբ է։ Միջազգային քրեական դատարան դիմելուն համար անհրաժեշտ է լալ միավորված ազգերու կազմակերպության անդամ երկիր եւ ավերածնել Ռոմի պայմանագիրը։ Արևմտյան Հայաստան ամեն ինչ կնի այդ նպատակին հասնելուն համար, չնայած իր տարածքին բռնազավթմանը։ Վրեժ Փարսեղյանը ծնվել 2001 թվական մայիսի 11-ին Երևան, հաճախել է թիվ 56 մանկապարտեզը։ Առաջին 5-րդ դասարանները սովորել է Ավանի թիվ 180 հիմնական դպրոցը, երկտեղափոխվել Աբովյան քաղաքին թիվ 8 հիմնական դպրոցը, որտեղ էլ ավարտել է ուսումը։ Ունեցել է ինամիագրթություն, ցանկացել է որևէ արհեստ սովորել եւ մորեղբոր խորհրդով ընտրել է ոսկերչությունը։ Բավական հմտացել էր արհեստին մեջ եւ լրացավ 18 տարին եւ 2019 թվական հուլիս 1-ին զորակոչվեց հայկական բանակ։ Ծառայությունը գանձնելի քարավաճ են զորամասերեն մեկը, ծառայությանները մեկները մեծապարտության ու հավատով։ 2020 թվական 44-օրյա պատերազմին ատեն Վրեժը 1 տարի 3 ամսվա ծառայող էր։ Նա գրեթե ամեն օր գխոսեր մայրիկին հետ, վերջին անգամ ալ խոսել է սեպտեմբեր 26-ին Ուշիրիգունը։ Վրեժը մահացել է պատերազմին հենց առաջին օրը սեպտեմբեր 27-ին, մահը վրա է հասել անօթաչու թռչող սարքին հարված են։ Վրեժը կհանգչի առինջ ընտանեկան գերեզմանատանը։ Օգյուն Սամաստով 2007 թվական հունվար 19-ին Զինված հարձակման ժամանակ սպաների ագոստ 3-ին խավր խմբակի հրանտինքին ազատե արձակվել Փանդեն, կհայտնի BBC Գետքոմը։ News in France Գետքոմը կգրել, որ ազդայգությունը չի հաստատվի ու պաշտոնական աղբյուր են, ոչ էլ պետական որևէ լրատվամիջոց է։ Կնշվի նաև, որ որոշումը չեն ողջունի ոչ ընդդիմությունը, ոչ էլ մամուլին ազատության հարցերով զբաղվող կազմակերպությունները։ Նշվել է, որ Սամաստն ազատ է արձակվել լավ արքին համար։ Սպանության ժամանակ թուրքազգայնական Սամաստը եղել 17 տարեկան։ 2011 թվականն ադատապարտվել է 23 տարվա ազատազրկման։ Հիշեցնենք, որ հրանդինք սպանվել է 2007 թվական հունվար 19-ին Բոլիս, ագոստ 3-ին խմբակատան դիմաց։ 5-ը շտաբես բացահայտ խոսել է հայերուն դեմ իրականացված ցեղասպանության մասին։ Սպանության առաջ հրանդինքը ադատապարտվել է Թուրքիոյ քրեական ռեսկի 301 հոդվածով, որը պատիժ կսահմանի թուրքազգին վիրավորելուն համար։ Անոր սպանության ետ Թուրքիոյ ողտած կտեղի ունեցել բազմահազան ուսուցիչ։ Սպանությունը ադատապարտվել է նաև օտարերկրապետությունների ղեկավարները եւ միջազգային հանրությունը։
Փակուն հրաժարվելը նոյեմբեր 20-ին Վաշինգտոն արևելյան Հայաստանի և Փակվի ազգոս նախարարները Արադ Միրզոյանի և Ջեհյուն Փայրամի հանդիպում են։ Տեղեկությունը գահիտնի ադրբեջանական ԶԼՄ-ները հղումնելով Փակվի արտաքին գործերի նախարարությանը։ Նշենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարին Եվրոպայի և Եվրասիայի հարցերը ոգնական չէին սոբրայինը նոյեմբեր 15-ին Արցախին վերաբերյալ լսումներ ու ժամանակ հայտարարել էր, որ Վաշինգտոն դադարեցուցել է ռազմական և ալոխնության տրամադրումը Փակվին։ Չղարկել է շարք բարձր մակարդակի այցելություններ և ազդարել, որ մինչև Երևանի հետ բանակցությունն առաջընթաց չկրանցվի, երկկողմ հարաբերությունները գաղափարումը չի լինի։ Կարևոր է նշել, որ այս պայմանները մենք հնարավոր չենք համարել Վաշինգտոնը Փակվի և Հայաստանի արտգործ նախարարներու մակարդակով հանդիպում անցկացնելը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներն դատաշրջանային երկիր չէ իր գործողություններով և հայտարարություններով կվնասի դատաշրջանի երկնեայ տրանսպորտային անվտանգության չանկերը, հայտարարել է Փակվին արտաքին գործերու նախարարը։ Քերտեշությունը ընդգծել է նաև, որ Փակվին դռները փակ են ամերիկացի փարս աստիճան պաշտոնյաներուն համար, իսկ Բարյամինի մեկնաբանություններն անվանները միակողմանի և կողմնակալ, ինչպես նաև անարդյունավետ, անհիմն և անընդունելի։ Անդրադառնալով Փակվի համար ռազմական օգնություն դադարեցնելու մասին հայտարարության արտաքին գործերու նախարարն ընդգծել է, որ ամերիկան կողմը ինքնին ժամանակավորապես դադարեցրել ազատության աջակցության ակտի 97-րդ լրացման գործողությունը։ Ըստ այդ լրացման Ամերիկայի Միացյալ Նահանգներում կառավարության կարգերով օգնություն ցաբերել Փակվի պաշտոնական կառույցները ատրո գործողության ամեն տարի կգասեցվեր 2002 թվականին։ Եվ սա 2001 թվական սեպտեմբեր 11-ին հաբեկչություններին ետ Փակուն սատարել հաբեկչության դեմ պայքարի Միացյալ Նահանգների ջանքերը։ Գստացվել Ամերիկայի Միացյալ Նահանգներում իր ժամանակավոր է համարել Փակվին աջակցությունը, սակայն չպետք է մոռանալ, որ պատմությունը կրնակրկնվիլ հսված է հաղորդակության մեջ։ Միանալված ազգերու կազմակերպության մարդու իրավունքների խորհուրդ 2023 թվականի նոյեմբեր 14-ին Ժնևայի հյուրընկալել է Արցախ դեպի վերականգնում Փակուի ենթարկել պատասխանատվության խորհրդով տեղեկատվական միջոցառումը։ Միջոցառումը համախմբել է տարբեր լսարաններու, ԱԹՎ փորձագետներու, pedagogan պատվերագություններու ու փաստաբաններու եւ արշավախրգրի կողմերու, ահաթարանալու մարդու իրավունքներու այն խախտումներուն եւ ցեղասպան գործողություններուն, որոնք վերջնամսնելու ընթացք իրականացվել են Փակվի կողմեն Արցախի, Հայաստանի եւ առասարակայության դեմ, հանգեցնելով Արցախին ավելի քան 100,000 փինիկայի բնակչության տեղահանման հումանիտար աջակցնաժամին։ Քննարկման նպատակն է բացահայտել Փակվի կողմից ձեռնարկված գործողություններու համար պատասխանատվության ենթարկման հնարավոր ուղիները։ Միջոցառման ընթացքը ոլորտային բազմափորձ բանախոսները մանրամասն ներգրավել են Փակվի կողմի մարդրավունքներու զանգվածային խախտումները, տրամադրելով անժեշտ փաստական տեղեկատվությունը։ Մասնավորապես Արցախի նախկին պետնախարար և մարդրավունքներու նախկին պաշտպան Արտակ Փեկլալյանը գիսվել է դեղահանության և դարապանքի անձնական ցավալին փորձով, ընդգծել պատերազմներու և ինքնամշաշրափակման ուսովին հետևանքով արցախներու ապա դժվարությունները։ Նա ընդգծել է Փակվի կողմեն կատարված հանցագործություններու համար Փակվին պատասխանատվության ենթարկելու և Արցախին բնիկայ բնակչության իրավունքների վերականգնման կարևորությունը։ Հիշարում միջոցառման ընթացքը հաջողությամբ անցկացրել է բանդակալից քննարկում, ինչը ներկան է թույլ է տվել արժեքավոր պատկերացումներ ցրեկվել Փակվի կողմեն մարդ իրավունքներու խախտումներու վերաբերյալ։ Քննարկումները կարևոր էին Փակվին պատասխանատվության ենթարկելուն ուղղված շարունակական չանկերուն տեսանկյուն են։ The Prime Armenian Institute-ի կայքը դոկտոր Էլիս Սեմեջյանը քննարկել է մնացորդներին գիրքը, որտեղ ճաճված են սպիգրող կանանք բացահայտեն սեր և ցեղասպանության ավելի մեծ պատմությունը։ Սեմեջյանը նշել է, որ հայերուն դեմ իրականացված ցեղասպանության պատկերներն առաջնայինը ճաճված իսլամացած հայկանաց համակային հիշողությունն է։ Գաբույ ցեղային ճաճվածները, որոնք գծածկեն թեմքրում Արմինը, կնշանակեն, որ ցուրվել են մահմեդական բյուրների և քրդական տուներուն հետ։ Սեմեջյանը իր քննարկումը կենտրոնացրել է Մարիա Մազարյան անունով երիտասարդ կնոջ 1915 թվական մարտահրավերական դիվանագին համատեքստին վրա։ Մինչ հավաքագրման և միացման գործընթացը մոռացության է մատնվել ցեղասպանության զոհին անունը, Սեմերջանը գացուց իր մեթոդաբանական մոտեցումը թաճված հայ գիներու թեմային։ Նա թաճված կին տեսակներ, որոնք իր հավարտայդման նշան են, որոշ ցույց կտան, որ մարդն այս կամ այն խումբին անդամ է, որոշնանալ պաշի ձև են եղել։ Բացի այդ, կա նաև Հալեպսի գնոջ 19 թվական արված լուսանկարը։ Անոր թաճվածները կսկսին թեմքեն ու գիշներ մինչև բարանոց, ինչը գերեւի անոր գիսափած վերնաշաբիկին տակեն։ Գնոջ անունը հայտնի չէ, սակայն նկարը փաստաթուղթ մակագրության մեջ ներգրավված է անոր պատմության կտորմը։ Նա հայ է եղել ու երիտասարդ կիներու քրիստոնեական ասոցիացիայի շնորհիվ գրցել է փախչել հասարակաստուն են։ Մակագրության մեջ գնշվի նաև, որ հայերուն դեմ իրականացված ցեղասպանության ատեին գիները քերևարվել են ու ստրգացվել է գամանոստի բեմամնավաճառությամբ զբաղվել, թաճված են ալերեր են, որ տարբերակեն անոնց։ Այդ խորապես վրդովեց ուցիչ նկար է փոքր պատմությունը, որ մեկնիայն անժխտելի փաստեր են, որ Օսմանան գասության մեջ տեղի ունեցել ցեղասպանություն, գենոցիդ, որը միջորդ կժխտվի թուրքական իշխանություն կողմեն։ Ձեր ավարտին կուն կդրեք մանդախ քեզ երկը ռազմականյանի կատարմամբ։ Մացեք Փարիավ։ Ես չունեմ ուրիշ ոչ մի տարբերա։ Որ գալիք սերունդը ունենա խաղ, ես պիտի պահեմ։